Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, իրավարտին է մոտենում մեծ պահքի շրջանը։ Եվ մեր առջև բացվում է ավագ շաբաթը, սկսյալ ծաղկազարդով մինչև Քրիստոսի հրաշափառ սուրբարությունը։ Մենք հրավիրում ենք հավատացյալ մեր ժողովրդին Սրբոց Սխևոնդյանց մայրտաճար մեզ հետ միասին մասնակից դառնալու առավոտյան ժամերգության, որի ընթացքում տեղի պիտի ունենա անդաստանի արարողություն, ինչպես նաև Սուրբ Բադարակ, երեխաների օրհնության գարկ և բադարակի վերջավորության եկեղեցվո բացառիկ արարողություններից մեկը, որ կոչվում է դռն բացեք։ Արարողությունները պիտի շարունակվեն ավագ շաբաթվա ամբողջ ընթացքում։ Ավագ հինգշաբթի առավոտյան ժամը 10:30-ին Սրբոց Սխևոնդյանց մայրտաճարում բադարակիչ և քարոզիչ Նեթեմիս բարեխնամ առաջնորդ Գերաշնոր Տերովնան արքեպիսկոպոս Տերտերյանը, որ հաստատումն է Սուրբ Պադարակի և Սուրբ Հաղորդության։ Երեկոյան ժամը 6-ին մեր մանուկներին հրավիրում ենք ներկա գտնվելու իրենց ծնողների հետ միասին, ոտնլվայի սքանչելի, խոնար, համեստ և բացառիկ այս արարողության։ Այնուհետև պիտի շարունակվի խավարում գիշերով։ Ավագ ուրբաթ առավոտյան ժամը 11-ին պիտի կատարենք նաև խաչելության կարգը մայրտաճարից ներս։ Երեկոյան ժամը 6-ին պիտի կատարվի թաղման արարողությունը։ Մեր խնդրանքն է հավատացյալ մեր ժողովրդին, որ ավանդություն դարձած մեր ընտանիքներից ներս մեր ծաղիկները Քրիստոսի խորհրդանշական Սուրբ Գերեզմանին նվիրաբերենք առավոտյան։ Իսկ շաբաթ օրը, երեկոյան ժամը 5:30-ին Սրբոց Սխևոնդյանց մայրտաճարից ներս պիտի կատարենք ճրագալույցի Սուրբ Պադարակը մեր ժողովրդին ավետելու Քրիստոս հարյավ իմեռելոց։ Իսկ կիրակի սիրելի բարեպաշտ հավատացյալներ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցին մեծ շուքով տոնախմբում և ցնցում է մեկս մյուսին ասելու Քրիստոս հարյավ իմեռելոց, և որվա պադարակիչն ու քարոզիչն է Թեմիս բարեխնամ առաջնորդ Գերաշնոր Տերովնան արքեպիսկոպոս Տերտերյան։ Միացեք մեզ, սիրելիներ, միասնաբար աղոթող դառնալու, միասնաբար փառաբանելու մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Ամեն։